Բարի լույս, սիրելիներս։ Տեր հայր, մարդ կարո՞ղ է ունեցվածքն իր հետ տանել։ Իհարկե ոչ, սիրելիներս, մարդը ոչինչ չի կարող իր հետ տանել, բայց կարող է իրենից առաջ ուղարկել իր ամբողջ ունեցվածքը այնտեղ, որտեղ որ ինքը պիտի գնա, եւ որ գնա, ամեն բան պատրաստ պիտի տեսնի։ Դրա համար է մեր Փրկիչն ասում. «Ձեր գանձերը դիզեք երկնքում, որտեղ գողերը չեն կարող գողանալ, ցեցն ու ժանգն էլ չեն կարող վնասել»։ Տեսնենք, ինչ ունեցվածքի մասին է, որ Տերն ասում է՝ երկնքում դիզեք։ Մի գեղեցիկ պատմությամբ փորձեմ նկարագրել։ Մի ժողովուրդ շատ մի լավ սովորություն ուներ։ Ամեն տարի նոր թագավոր են ընտրում մեկ տարի ժամկետով։ Երբ մեկ տարին լրանում էր, այդ թագավորի վրայից հանում էին իր թագավորական ամբողջ գեղեցիկ արդուզարդը եւ նրա մեկ ուղարկում է մի կղզի, որտեղ այդ մարդը սովից մահանում էր։ Երբ հերթական թագավորն ընտրեցին, այս մարդը մտածեց եւ ասաց. «Ախր ինձանից առաջ ինչ որ եկան ու գնացին, ինչ որ արեցին, իրենց կյանքը ոչնչով չփոխեց։ Ես կարող եմ այս մեկ տարին օգտագործել եւ իմ ունեցվածքը տեղափոխել այդ կղզի»։ Եւ իր հավատարիմ մարդկանց միջոցով իր ունեցվածքը տեղափոխեց այնտեղ, տուն կառուցեց, իր ընտանիքը տեղափոխեց այնտեղ։ Երբ մեկ տարին լրացավ, ժողովուրդը նրան հանեց, տեսան, որ այս մարդը ուրախ է, մյուսների պես վախկոտ ու տխուր չէ։ Հետո հասկացան, այս մարդը գնում է այնտեղ ոչ թե մեռնելու, այլ ապրելու։ Երբ որ գնացին այդ կղզի, տեսան, թե այս մարդը ինչքան իմաստուն կերպով վարվել, շատ շատերն ուզեցին գալ այդ մարդու ստեղծած թագավորության մեջ ապրելու։ Եւ այս մարդը ոչ թե դարձավ ժամանակավոր թագավոր, այլ հավիտենական թագավոր։ Ուրեմն մեր կյանքի բոլոր հանգրվանների մեջ մենք ենք մեր կյանքի թագավորը։ Ամեն մարդ ինքն է իր կյանքը տնօրինում այս աշխարհի մեջ, հավատա թե չհավատա, իր որոշումներից է կախված, թե իրեն ինչ է սպասում։ Եթե մենք էլ այս իմաստուն թագավորի պես վարվենք, մեր կյանքը ողորմության, բարեգործության, արդարության, սրբության, ճշմարտության մեջ ապրենք, այս բոլոր գանձերը մեզանից առաջ կուղարկենք երկինք, եւ Տերը այնտեղ մեզ համար տուն կկառուցի, երբ որ մենք գնանք այնտեղ, հավիտյան կթագավորենք Տիրոջ հետ։ Իսկ եթե մեր տրված ժամանակ այս աշխարհի մեջ, այս ժամանակավոր օգտագործենք մեր վայելքների, կռիվների, վեճերի, դավաճանության, սպանության, կեղծիքի մեջ ապրելու համար, բնականաբար մենք էլ երբ որ գնանք, սոված եւ մերկ պիտի մնանք եւ այդ ժամանակ հավիտենական մահով պիտի ապրենք։ Ուրեմն ամեն ինչից առաջ մեր ունեցվածքն ուղարկենք երկինք, թող Տերը մեզ համար տուն կառուցի, երբ որ մենք գնանք այդտեղ, միայնակ չմնանք, այլ մտնենք մեր Տիրոջ ուրախության մեջ եւ հավիտյան թագավորենք նրա հետ։